abbastanza maggio ma ha avuto meglio ieri gire bir çıkan gire bir çıkan Latvizyan mücadele aşkına nastalsa vada hraparatım ankop ve lüye İsk sanırım vur ki tobe tırmazdır var çapet haş ve lüye an mahkans bu ne biz vada hraparatım çem dinledim ilk iniz haş ve lüye çeyim var çapet var çapet hamazan sanırım haş ve lüye azgeniş yolu İnce ona bir avurum, jöbeti polmuş, sındırmaz az gelen jöbes. Çiş de sındırmaz, sıkal de sındırmaz, başta jöbeti polmuş, sındırmaz az gelen jöbes. Ne bedi ki, haşvetunun ne az gelen jöbes? İzlediğiniz için ne parol, haşvetunun ne nevi jöbes? Arra çiş be sink ne azım? Baş halu hazır da amaç her jöbes de çel. Biz herhalde bu tüm hazır mark karıve, fizikadan fizikapes devamı. O çabuk bu tüm hazır. Aynen yete, şatervanlayı meçhul kalmıyor. Դա ինձ ավել չի տեղավորում հրապարակում։ 80,000 ժողովուրդ չէ, ինքը հաշվետու պետք է դառնա, հաշվետու պետք է դառնա այն մարդկանց, ովքեր իր գաղափարակիցներն են, բայց ինքը հաշվետու է ոչ այս ժողովրդին։ Այսինքն մենք մարդուճոտ պետություն ենք, ես մի առիթով այս հենց այստեղ ասել եմ, որ մեր պետական և պաշտպանական ռեսուրսները Նիկոլ Փաշինյան կամաց-կամաց ոչնչացնում է։ Այո, նա ոչնչացնում է մեր պետական և պաշտպանական ռեսուրսները, ոչնչացնում է սարսափելի արագությամբ։ Եվ այս կադրային խայտարար քաղաքականությունը, երբ նա անգամ վերջերս, հեղափոխության ժամանակին ճիշտ չդրսելու համար աշխատանքից առանց մեկնաբանության ազատվել է Սյունիքի Մաքսատան պետը, լեգենդար հրամանատար Արցախի և ապրիլյան պատերազմի հերոս Աշոտ Մինասյանը։ Երեկ խոսում եմ Աշոտ Մինասյանի հետ, ասում եմ, մեր Պանթիոնը, պարոն Մինասյան, ով է դրանից հետո այդ հերոսների պանթյոնը, ինքը իր գրպանից վճարում էր քաղաքացու, ով մաքրում էր պանթյոնը, որտեղ դու գիտես, որ ապրիլին անգամ Սիսիանից 9 զոհ մենք ունեցանք Թալիշում։